Lui Ferdinand Selin. Ճամփորդություն գիշերից անդին։ Առաջին համաշխարհային պատերազմի առիթով այդպես ձևակերպեն գրված լավագույն վեպերից մեկը աշխարհում եւ ամենամեծ ազդեցություն թողած վեպերից մեկը, որը հատկանշում է ոչ միայն իր թեմատիկայով եւ արտարտած խնդիրների բազմազանությամբ, այլև շատ յուրօրինակ լեզվով։ Եվ առհասարակ վեպ, որը մը ազդեցություն է թողել, դրանից հետո գուցե այս վեպը կարդալուց հետո մարդիկ շատ ուրիշ վեպերի, այսպես ասած, հիմքերը գտնեն։ Եվ այս վեպը կշարունակեն ավելի խորությամբ ճանաչել պատերազմը եւ դրա առհավիրքները։ Այո։